Պարոն Սիմոնյան, դուք ինչպես եք մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի աղմկառույց գրառումներն ուղղված հայ առաքելական եկեղեցուն, եկեղեցու, հա, հոգևորականներին, չեք կարծում, որ ամեն դեպքում կարմիր գծեր են հատվում։ Ես կարծում եմ, որ իմ կարծիքը շատ քիչ կտարբերվի նախկինում հնչած կարծիքներից, որ մենք չենք քննարկում իրականության լինել չլինելը, այսինքն տենց բան կա թե չկա, այլ քննարկում ենք իսկ արժի դրա մասին բարձրաձայնել, թե չարժի բարձրաձայնել։ Երբ որ խոսքը գնում է հարգանքի, երբ որ խոսքը գնում է հավատքի մասին, երբ որ խոսքը գնում է հոգու մասին, ես կարծում եմ մենք պետք է քննարկենք տենց բան եղել է, թե չի եղել, տենց բան կա, թե չկա, այլ ոչ թե քննարկենք դա ասել պետք էր կամ ասելու ձևը ճիշտ էր, թե ճիշտ չէր։ Ամեն մարդ, օրինակ ես էլ եմ շատ բավականին տենց կտրուկ հայտարարություններ անում, ես իմ ձևն ունեմ, ուրիշ մարդ իր ձևը ունի։ Դա արդեն իմ կարծիքով Ինչու է դա հետաքրքրում։ Ես չեմ կարծում, որ բանի մեջ հայհոյանք ա եղել, այդ հայհոյանք բառը, օրինակ հայհոյանք եղել է ազգային ժողովի նիստերի դահլիճում ընդդիմադիր պատգամավորներից մեկի կողմից։ Հայհոյանքը կոնկրետ բնորոշում ունի, հայհոյանքը սեռական բնույթի բառեր արտաբերելն է։ Կբնթաբերեք, հա, Փաշինյան այդ բառը։ Դոմփել բառը։ Հա, ինչու չեմ կրկնի։ Դա նորմալ չի, կամ հայհոյախառն արտահայտություն չի եւ չի եղել։ Ես կրկնում եմ, հայհոյանք, հայհոյանք, հայհոյանք բառը ունի իր բացատրությունը։ Մեկ-մեկ, ասեմ, շատ մարդիկ իմ ընկերներից ասում են, որ իմ խոսքը, որի մեջ որևիցե բան չկա, բառ չկա, որը կարող է որպես հայհոյանք ընկալվել ինչ-որ կողմից, շատ ավելի ցավոտ եւ վիրավորական կարող է հնչել, քան դե ասում եմ, ամեն մարդ իր ձևը ունի արտահայտվելու, ես եւ իր ճիշտ ձևով գտնում է որ պահին թե ինչ ասի։ Ես կարծում եմ, որ ստոպ, ես կարծում եմ, որ մենք պետք է քննարկենք, իսկ բովանդակությունը ինչի չենք քննարկում, որովհետեւ մենք սիրում ենք, մենք սիրում ենք, մենք չէ, մենք սիրում ենք, այսինքն մենք սիրում ենք ձևը քննարկել, այսինքն լավ, ձևը քննարկեցինք, անցանք, գնացինք։ Ձևը քննարկեցինք, ինչ որ մեկին դուր եկավ, ինչ որ մեկը, չեմ հիշում ում ռեպորտաժներ, փողոցում հարցում արեցին, ասեց, դե չէ, ես չեմ տեսել, ես իմ կարծիքը ասեցի, լավ, անցանք դրա մեջ, դա ճաշակի խնդիր է, հա։ Բովանդակությունը, բովանդակության հետ կապված դուք որպես լրատվամիջոցներ, ներողություն, ներողություն, դուք որպես լրատվամիջոցներ, արդեն որերորդ օրն է Հայաստանի Հանրապետության ղեկավարը հարցում է անում հրապարակային, եւ ուզում եմ հասկանալ, որևիցե մի լրատվամիջոց արդյոք փորձել է հասցեատիրոջից հետաքրքրվել, իրենք այդ հարցի պատասխանը ունեն, թե այդ հարցի պատասխանը տենց լռելու են եւ ձևանան ոչ Բայց հարցն այն է, որ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի այդ որտեղ դա սահմանադրությամբ թույլատրելի չէ եւ իրավասության մեջ։ Սահմանադրությամբ նախ եւ առաջ Հայաստան հայ առաքելական եկեղեցին ունի հատուկ կարգավիճակ, դա մեկ։ Դե արդեն դառավ իրավական ինչ-որ բան։ Հետո Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն շատ-շատ առավելություններ է տալիս եւ վերջի վերջո կարծում եմ վարչապետը դրա մասին խոսել եւ բացատրել է։ Ինքը ասում է, ես որպես հավատացյալ մարդ, որպես մարդ, ում համար հայ առաքելական եկեղեցին սրբություն է, որպես մարդ, ում համար հայոց կաթողիկոսը մեծագույն արժեք է, ես պետք է որպես հավատացյալ դրա մասին իմանամ։ Ինչի օրինակ բոլորը, որ իրենց իրավունքը կարող են վերապահել, օրինակ հետաքրքրվել, ով վարչապետի, ենթադրենք, խոսում են վարչապետը ամուսնացած, ամուսնացած չի եւ այլ եւ այլ։ Այսօրվա իրողությունն է դա, իրողությունն է։ Դե լրագրողների մասին մենք չենք խոսում։ Ես որոնք խոսում եմ, դուք ում հետ եք ամուսնացած, չենք խոսում անձնական կյանքից։ Չէ, նկատի ունեմ, որ դուք ասում եք լրատվամիջոցները, բացատրեմ, չէ, լրատվամիջոցներին պրետենզիա չկա։ Էջմիածնի այսպես օծմանը մասնակցում էր 7 տարի առաջ, ինչու՞ չէ հետաքրքրում հիմա, որովհետև տեղի ունենում են, ինչի մասին ես բազմիցս ասել եմ։ Անցնում են հակառակ կողմը, անցնում է գծեր, եւ երբ որ դու օրինակ ազգային ժողովի նիստերում դահլիճում խոսում ես կոռուպցիայից եւ փորձում ես իշխանությանը մեղադրել կոռուպցիայի մասին, իշխանական պատգամավորը խոսում է, ասում է, բայց չէ՞ որ դուք այսքան միլիոնի փող եք թալանել, եւ պատասխան է տալիս։ Երբ որ դու մտնում ես ինչ-որ մեկի անձնական կյանքի մեջ, մարդիկ նույն ձևի, այսինքն այդ հետևել թե որ, տեսեք, էլի մենք փոխանակ նյութով զբաղվենք, հետևում ենք արժի տենց ասել, թե չարժի ասել։ Իհարկե, ամեն մեկը իր համար իր գիծը գծում է։ Հիմա ես ասում եմ, որ բովանդակությունը, բովանդակությունը։ Հիմա ում հարցին պատասխանեմ։ Ինչ գիծ է եկեղեցին հատել, որ ասում եք գծեր են հատվել։ 21-ի Լսեք, ամենահետաքրքիրը գիտեք որն է, ես չեմ խոսում նրա մասին, որ եկեղեցին որոշել է, ոչ թե որոշել է, այլ արդեն բացահայտ է հայտարարել, որ ինքը կուսակցության դեր է իր վրա ստանձնել։ Չեմ խոսում Բագրատ Սրբազանի մասին, չեմ, գնացեք դրանից, նույնիսկ դրանից հետո Աճապարյան, հա, ճիշտ եմ ասում, Աճապարյանի մեկնաբանությունները նայեք, ասածները նայեք, վարչապետի հասցեին հնչեցված անձնական վիրավորանքները եւ անձնական որակումները նայեք, ընտանիքի վերաբերյալ անձնական բաները նայեք, այդ ինչի է, ինչ եք այն մի մասը տեսնում, այն մի մասը չեք տեսնում։ Չեմ հասկանում։ Որտեղ եմ հակասում։ Ներողություն, դուք հակասում եք, որովհետև նախ ասում եք, որ որպես քրիստոնյա, հա, մտահոգված եկեղեցու արժեքներով մենք այդ հարցը բարձրաձայնում ենք, արդյոք խախտել են կուսակրոնության ուխտը, թե ոչ, եւ հետո հաջորդ նախադասությունը կամ մի քանի նախադասություն այն կողմ ձեր խոսքն այն մասին է, որ այ իրենք կարմիր գծեր էին հատել, քաղաքականությամբ են զբաղվում, դրա համար հակասություն չկա, չէ, այդտեղ հակասություն չկա, չէ, այդտեղ հակասություն չկա, ընկեր։ Աստեղ հետեւյալն է, որ մարդիկ, ովքեր որ իրանց վրա վերցնում են ուրիշին դատելու, հոգեվոր կյանքը առաջնորդելու, բարոյականության մասին խոսելու եւ այդ բարոյականության, հոգեվորության, ինչպես նաեւ հարգանքի վրա կառույցը առաջնորդելու, իրանք պետք է հասկանան, որ այն հայտնի արտահայտություն կա, չէ, ասուդի кто, իսկ դատավորները ովքեր են։ Այսինքն այն մարդիկ, որոնք որ եկեղեցու բակում, օրինակ Սուրբ Աննայի բակում քաղաքական միտինգներ են անում եւ հայհոյանքներ եւ վիրավորանքներ են հնչեցնում Հայաստանի Հանրապետության գործող եւ ընտրված իշխանությանը։ Բա այդ մարդիկ պետք է հասկանանք, այդ մարդիկ ովքեր են, այդ մարդիկ ինչի են տենց իրանց իրավունք վերապահում։ Վերջի վերջո նորից եմ ասում, եկեք հայտարարենք, թող հայտարարեն, որ այլևս կուսակրոնությունը։ Այսինքն ես ներողություն եմ խնդրում, այսինքն ես եկեղեցու հետ կապված որպես քրիստոնյա մարդ, որպես մարդ, որը որ հավատք ունի, որևիցե ձևով չեմ կարող որևիցե բան ասել եւ հասկանալ, թե ես այդ ինչի եմ գնում, ինչի եմ այդ մարդկանց, օրինակ, չգիտեմ, մարդիկ կան ձեռքն են համբուրում։ Հիմա ուզում հասկանամ, այդ ձեռքը այդ դրանից առաջ որտեղ էր, արժի այդ ձեռքը համբուրել, թե չարժի այդ ձեռքը համբուրել։ Ուզում հասկանամ, կարելի է իմանալ, թե չի կարելի է իմանալ դա։ Չէ, եկեք հասկանանք։ Լավ, այն մարդը, ով որ պատվիրաններից է խոսում, ով որ ինձ է քննադատում, ուրիշ մեկին է քննադատում, ով որ խոսում է երկրի բարոյական եւ քաղաքական ապագայի մասին, բա չիմանանք այդ մարդիկ, այդ լավ, ոնց է ալնում, որ ուրիշներին կարելի է, մյուսներին չի կարելի։ Ես ճիշտ եմ հասկանում, եթե նրանք վարչապետի հրաժարականը չպահանջեն, իշխանությանը չքննադատեն, դուք այս հարցը առաջ այդ երբ էին պահանջել։ 2020, չէ, 21-ին չէ, ավելի շուտ, պատերազմից հետո։ Հիմա որ թիվն է։ Բա հիմա ինչ եղավ, 26 թիվն է, չէ՞։ Հիմա ինչ եղավ, պարոն Սիմոնյան։ Ասացի արդեն, Շողիկ ջան, քանի անգամ կարելի է ասում եք, Բագրատ Սրբազանի ակցիաներն եք, որն էլ անցած տարի էր եղել, Չէ, բայց իսկ այն ամենասկզբից, այն սկզբից ասածս չլսեցիր։ Ասացի, չէ, ասացի, որ մարդիկ մտնում են մի դաշտ եւ փորձում են այնտեղ լինել եկեղեցականներ որոշ, եկեղեցին, նախ եկեղեցին ունի բազմաթիվ պարկեշտ եւ հարգանքի արժանի մարդիկ հենց ներսում, հենց ներսում։ Ես այդ մարդկանց անունները, եթե պետք է լինի, նույնիսկ կբարձրաձայնեմ, թող պատասխանեմ, հարց ես տվել, մի ընդհատի, թող պատասխանեմ։ Երկրորդը, տարանջատեք եկեղեցին եւ հայ առաքելական սուրբ եկեղեցում ծվարած որոշ բիզնեսմեններին եւ որոշ եկեղեցական կանոնները խախտած մարդկանց։ Այդ դրանք տարբեր բան են։ Այսօր շատ լրատվականներ գրում են հայ առաքելական եկեղեցու դեմ։ Հայ առաքելական եկեղեցու դեմ ով փորձի ոտնձգություն անի, ես եւ իմ բոլոր ընկերները առաջինն են կանգնած այդ որպես պաշտպան։ Անհատներին նույնացնում են եկեղեցու հետ, որը ի դեպ մեղք է, անհատը ու եկեղեցին նրանք տարբեր բաներ են։ Ինչ որ մարդիկ ասում են ես, ինչ որ մարդիկ ասում են ես էս ինչ մարդուն չեմ թողնելու եկեղեցի, դու ով ես որ հայ առաքելական եկեղեցու հետևորդին չթողես մտնի ինքը եկեղեցի։ Դու ծառա ես։ Իրանք սուս մնա, չկգնամ հենց հիմա, եթե մյուս անգամ ընդհատեցիր։ Այդ մարդիկ ծառաներ են, իրանք պետքա ծառայեն այն մարդկանց, ովքեր որ հավատացել։ Իրանք ծառա են, ծառայից բացի իրանք ոչ մեկ են, անկախ նրանից, թե հաշիվներին ինչքան փող ունեն, Երևանի կենտրոնում, Էջմիածնում ինչքան գույք ունեն։ Իշխանության մասին շատ բան են ասում։ Այսօր իշխանության դեմ մի այլ կարգի պատերազմ է գնում, այդ պատերազմը հիբրիդային ավելի է շատանալու, ավելի է շատանալու։ Այո, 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 հիմա չես ընդհատում, այլևս քո հարցերին չեմ, այսօր քո հարցերին չեմ պատասխանելու։ Այո, ասում են, եւ ես, եւ վարչապետը, եւ մյուսները, երբ որ ասում են, որ մենք ինչ-որտեղ վիլլա ունենք, շենքեր ենք կառուցում, գնում ենք այդ ամեն ինչի հետևից եւ ի ցույց ենք դնում, որ դա հերթական սուտն է, եւ կոչ եմ անում շարունակել յուրաքանչյուր այն մարդը, որ տենց բան է ասելու, ես վստահեցնում եմ, գալու ենք այդ մարդկանց հետևից, ձեր հետ, լրագրողների հետ։